Ողջույն հարգելի դիտողներ եւ ներկաներ, Մեդիակենտրոնում այսօր քննարկում եմ թեման պայքար ընտրակաշարքի դեմ թե խրախուսում։ Ինչպես հայտնի է, մայիսի 8-ին Ելկդաշինքի առաջնորդ Նիկոլ Փաշինյան հանդես եկավ այսպիսի մի առաջարկությամբ, որ այն քաղաքացիները, ովքեր կհրաժարվեն Երևանում ավականու ընտրություններում ընտրակաշարք վերցնել, ներկայանան քաղաքապետարան, եթե ընտրվի իհարկե Ելկդաշինքը, Նիկոլ Փաշինյանը քաղաքապետ դառնա, նրանք սոցիալական աջակցություն կստանան, ընտրակաշարքին աջակցություն կտրամադրեն ընտրակաշարքին հակադրվող քաղաքացիներին։ Այս առաջարկությունը սոցիալական ցանցերում, լրատվամիջոցներում բավականին բուռն քննարկման տեղի տվեց։ Նույնիսկ ընդդիմադիրները սկսեցին քննադատել, մասնավորապես ավականու ընտրությունների պայքարի մասնակցող երկիրցիրանի կուսակցության առաջնորդ Զարուհի Փոստանջյանը երեկ կարծեմ հայտարարեց, որ քրեական հետապնդում պետք է սկսել Ելկդաշինքի նկատմամբ նման առաջարկություն անելու համար, քանի որ այն ընդրակաշարք է, ընդրակաշարքի խոստում է ավելի շուտ։ Եվ այս թեմայի շուրջ մենք այսօր խոսելու ենք Ելկդաշինքը ներկայացնող փաստաբան Նիկոլայ Բաղդասարյան և քաղաքագետ Արմեն Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, գաղտնիք չէ, դուք եք կարդացել, դուք եք երևի վրդովել սոցիալական ցանցերում այն քննադատությունից, որը ուղղվում է Ելկդաշինքի հասցեին, մասնավորապես ես նշեցի, որ սա ընդրակաշարքի խոստում է և իդեպ քաղաքացիների վճարած հարկերի միջոցներով, այսինքն Երևանի բյուջեից։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Շատ ներողություն։ Նախ երկու դիտարկում, դուք ասում եք գաղտնիք չէ, դուք եք վրդովված, բացարձակապես վրդովված չեմ, ձեզ ասեմ, դա նորմալ երևույթ եմ համարում, որտեղ ոչ բոլոր քաղաքացիներն են իրավաբաններ և քաղաքացին հնարավորություն ունի սխալվելու և գոյություն ունեն իրավաբանները, փաստաբաններ, որոնք կարող են պարզաբանվել օրենքը։ Երկրորդ դիտարկումը այն ձեր վերնագրում, որ գրված է պայքար ընտրակաշարքի դեմ թե խրախուսում, ես հատուկ այսօր պատրաստել եմ մի փաստաթուղթ, որպեսզի քննարկենք, թե արդյոք դուք ճիշտ եք, թե ոչ, և ես ձեզ էլ կառաջարկեմ մասնակից դառնել այդ քննարկմանը, որպեսզի վերջում հասկանանք, արդյոք ձեր վերնագիրը ճիշտ է, թե ոչ։ Ես ճիշտ ակնկալում եմ, որ մեծ քանակությամբ ավելի լրագրողներ կներ, քանի որ թեման ինձ թվում էր բավականին արդիականը, բայց կարծում եմ երեկվա երեկոյան հատեղ ունեցած դեպքերը մի փոքր խափանեցին լրագրողների մասնակցությունը։ Այդ մասին ևս կխոսենք։ Շնորհակալություն, որ այդ մասին ևս կխոսենք։ Եկեք, ես պատրաստել եմ համասան փաստաթուղթ, բաժանել եմ, ով չունի կարող է վերցնել այնտեղ, և կխնդրեմ, որպեսզի մասնակցային լինի այս գործընթացը, չգիտեմ, դահլիճում կան այլ իրավաբաններ թե ոչ, ես որպես իրավաբան կփորձեմ պարզաբանեմ օրենքը պարզաբանելուց հետո ձեզանից կակնկալեմ մի պատասխան, թե մեր հարգաժան լրագրողի կողմից հնչեցված վերնագիրը արդյոք ճիշտ է, թե ոչ, թե Facebook-ի հարցադրում է, պարոն Բաղդասարյան, հարցադրումման մեջ նշված նախադասությունը, բառերը, տերմիները արդյոք ճիշտ են, թե ոչ, արդյոք մեր Facebook-յան օգտատերերը ճիշտ են բարձրացնում իրավաբանական տերմիները, ճիշտ են հնչեցնում, թե ոչ, ես ասեմ, որ այս թեմայով ես չեմ հիշում, այս ոչ թե այս թեմայով, այս խնդրի վերաբերյալ մենք ունեցել ենք մի քննարկում, ես նույնպես այս քննարկման ժամանակ ես թեստ անցկացրել եմ, հիշում եք ժամանակին Facebook-յան օգտատերերը, պետական պաշտոնյատերը եւ պաշտոնյաները անցած տարի խոսում էին այդ թե ինչ է իրանից ներկայացնում տերորիստական ակտ, հա, հիշում ենք դեպքերը, եւ բոլորը, չգիտես ինչ, առավոտյան զարթեցին, ես սկսեցին գորգրան, այս տերորիստական ակտ է, եւ ես փորձեցի նույն ձեւ պարզաբանել, թե ինչու այն արարքը, որը բոլորը կոչում են տերորիստական ակտ չի, որտեղ օրենքում հստակ գրած է, թե ինչ է տերորիստական ակտ է։ Հիմա ես, տեսեք, ինչ հարց, ոնց պետք է այն հարցադրմանը, որը Facebook-ում քննարկում են, պատասխանեն լրագրողները եւ հասարակականին, ով որ իրավաբան չի, շատ պարզ թեստ եմ մշակել, որից հետո ինձ թվում է ձեզանից եւ մեր հյուրից կխնդրեմ պատասխանել իմ մեկ հարցին, որպեսզի հասկանալ, թե արդյոք օգտատերերը եւ մեր հյուրը նախկինում հայտնած տեսակետը ճիշտ են, թե ոչ։ Վերևում, ինչպես տեսնում եք, թեստի ես հրապարակել եմ հոդվածը, բառացի տառացի հրապարակել եմ հոդվածը, եւ ասեմ իրավաբանական նախտերմիններով հնչեցնեմ, այնուհետեւ կփորձեմ ավելի մարամասը ժողովրդական լեզվով մարամասնեմ, որպեսզի բոլորի համար ընկալելի լինի, որպեսզի այս վերնագրում հնչեցված բառը, ընտրակաշարքը առկա լինի,
Դա քրեորեն բաժելի արարքա հանցագործում, որը նկարագրված է այս հոդվածում, պիտի արկա լինեն հանցակազմի բոլոր 4 տարերը։ Դա սուբյեկտ, սուբյեկտիվ կողմ, օբյեկտ, օբյեկտիվ կողմ։ Եթե այս 4 տարերից մեկը բացակայում է, ապա հանցագործության հատկանիշ չկա, չի կարելի արարքը որակել ընտրակաշարք, իսկ նման հայտարարության դեպքում դա համարվում է զրպարտություն եւ անձը կարող է դիմել տվյալ հայտարարություն կատարողի դեմ եւ պահանջի, որպեսզի հատուցում կատարեն քաղաքացիական օրենսդրության ընդհացակարգով։ Հիմի որպեսզի հասկանանք ժողովրդական լեզվով ինչ եմ ես ասում, հանցագործություն համարելու կամ ինչ-որ մի արարքը կոչելու ընտրակաշարք, կաշարք, չգիտեմ, տերրորիստական ակտ, պիտի կան հատկանիշներ օբյեկտիվ կողմի եւ սուբյեկտիվ կողմի, եւ դա ես որպես իրավաբան կներկայացնեմ այդ հատկանիշները, կներկայացնեմ ինչ ասել Նիկոլ Փաշինյանը, ձեզանից պահանջվելու է, որպեսի պատասխանել այո այդ կա ընտրակաշարք թե ոչ, համեմատել օբյեկտիվ կողմի հատկանիշները հայտարարության մեջ ներկայացած փաստերին։ Շատ պարզ մի գործողություն, որը կարող է կատարել, ինձ թվում է, ոչ իրավաբանը։ Տեսեք, երկու սյունյակ եմ գրել։ Առաջին սյունյակում ներկայացված է օբյեկտիվ կողմի հատկանիշները, ես հրապարակեմ դրանք, որպեսզի ավելի ընկալելի լինի։ Ուրեմն օբյեկտիվ կողմի հատկանիշները, որը թվարկված է քրեական օրենսգրքի 154 հոդվածի պրիմ 2-րդ հոդվածի հոդվածում, 2-րդ մասում։ Առաջինը, որևէ մեկի օգտին կողմ քվեարկելուն հարկադրելը, այսինքն դա գործողություններ են, որոնց կատարման դեպքում դուք ձեր վերնագրում դրած բառը ճիշտ է լինում։ Երկրորդը, որևէ մեկի դեմ քվեարկելուն հարկադրելը, այսինքն առաջինը կողմ ֆիքսեցինք, երկրորդը դեմ քվեարկելուն հարկադրելը։ Պիտի այդ նախադասության մեջ, որը դա դուք դիտում եք ընտրակաշարք խոստում, այդ նախադասության մեջ այդ միտքը հնչեցված լինի։ Ընտրություններին մասնակցելուն հարկադրելը, եւ չորրորդը ընտրություններին մասնակցելուց հրաժարվելուն հարկադրելը։ Չեմ ուզում խորանամ իրավական նրբությունների մեջ եւ ասեմ, թե ինչպիսի դիսպոզիցիա մեջ, ուղղակի խոսքիս հավատացեք, որ եթե այս 4 օբյեկտիվ կողմի հատկանիշներ, այսինքն այս 4 մտքերը չի արտահայտում տվյալ սուբյեկտը, մտքերից որևէ մեկը, թե բոլոր 4-ն էլ, չէ, մտքերից որևէ մեկը չի արտահայտում տվյալ սուբյեկտը, հետեւաբար չկա այդ բարի սահմանումը, եթե արտահայտում է, առերևուտ կա այդ բարի հատկանիշները, պիտի անցնենք մյուս հատկանշին, սուբյեկտիվ կողմի, սուբյեկտին եւ օբյեկտին։ Սպասեք մի հատ միտքս ավարտեմ, որպեսզի հասկանալի ձեր պատասխանը։ Այնուհետեւ հրապարակի ինչ ասել Նիկոլ Փաշինյան, ցավում եմ, ասում եմ, ցավով ասում եմ, որոշ մեր Facebook-յան օգտատերեր փոխում են միտումնավոր կամ պատական բարերի իմաստերը, որից հետո ասում են, այս տեսեք, ստեղ հմտություն են կիրառում, այ տեսեք, ստեղ ընտրակաշարքի մասին խոստում ա տվել։ Տեսեք ինչ ասել Նիկոլ Փաշինյանը, բառացի հրապարակում եմ երկու միտք ասել, որը այս կամ այն շոշափումը խոստման հետ կապված։ Առաջին ասել է, նախատեսական ծրագրում նոր կետ ներառելը, որը կոչվում է սոցիալական աջակցության ընտրակաշարքին հարկադրվող քաղաքացիներին, սա ասել Նիկոլ Փաշինյանը, պիտի մենք այս կետը, կարող եք այդ փաստաթղթի վրա նայել, ուշադիր համեմատել օբյեկտիվ կողմի հատկանիշներին, եւ դուք պիտի պատասխանեք հիմի, թե որ հատկանիշներից որևէ մեկին համընկնում է։ Մյուս ասել է, 15,000 դրամ Երևանի քաղաքապետարանը կվճարի յուրաքանչյուր քաղաքացու, ով կգա քաղաքապետարան եւ կփաստի, որ ինքը հրաժարվել է ընդդակաշարքով քվեարկելուց։ Հիմա այս երկու միտքը պիտի համեմատենք, աջ սյունակը եւ ձախ սյունակը իրար հետ։ Ընդ որում, դուք պիտի ասեք, այս երկու մտքի, այս օբյեկտիվ հատկանիշներից 4-ը կետա գրված, որին է համընկնում։ Ես համադրել եմ, ստեղ պետք չի գիտելիք ունենալ, չեմ ուզում ոչ մեկին կաղորոշեմ, բայց չեմ կարում հասկանամ, թե որ հատկանիշի տակ են մեր հարգաժան կան իրավաբաններ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը համադրում, այսինքն իրավաբանությունը ի՞նչ է, փաստերը համադրում ես հանցակազմի հատկանիշների հետ եւ ասում ես, այս փաստը համընկնում է այս հատկանիշի հետ։ Հիմա խնդրեմ, կա լրագրող որվեցե մեկը դալիճում, որ կարող է ասել, թե որ հատկանիշի հետ համընկնում է Նիկոլ Փաշինյանի աշյունյակում իմ կողմից հրապարակված հայտարությունը։ Պարոն Բաղդասարյան, ես մեկ նշում անեմ, դուք երկրորդ կետը, որ ներկայացրեցիք Նիկոլ Փաշինյանի խոսքերը, ստեղ նշվում է, որ կփաստի ինչ որ մեկը, որ ընդրակաշարք է ստացել։ Շանթ հեռուստաընկերության օրեր առաջ տված հարցազրույցում, երբ հարց հնչեց Աբրահամյանի կողմից, թե ինչպես են փաստելու, Նիկոլ Փաշինյանը նշեց, որ մենք նաև վստահելու ենք մեր քաղաքացիներին։ Այսինքն փաստելու իրավաբանորեն կամ, չգիտեմ, այլ կերպ փաստելու հանգամանք հաղը դուրս է գալիս այստեղից։ Հարգելի գոլեգա, հարգելի լրագրող, իմ տեսեք, դուք որպեսի հասկանալ ձեր ասած բարերի իմաստը,
ես նորից եմ կրկնում, պետք է պատասխանել հետևյալ հարցերին, թե արդյոք հայտարությունը օբյեկտիվ կողմի ո՞ր սա իրավաբանությունը, ո՞ր հատկանիշին է համակտում։ Եթե չի համակտում որևէ մեկի հատկանիշի, իսկ ձեր պատասխանից ես հասկանում եմ, որ դուք չեք կարող գտնել որևէ հատկանիշ, չի կարող մի լրագրող հայտնվի, որ որևէ հատկանիշ հաստատի։ Հետևաբար դա տվյալ առարկը ոչ թե համարվում է ընտրակաշարքի կաշարքի տալ, այլ դա համարվում է նախընտրական խոստում։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Մի հատ մի բան, ես ընտրական օրենսգիրք Արմեն Գրիգորյանը եւս քթիրը ստե որ բարձրացրել են ու մի շատ կարճ քննարկում ենք ունեցել մենք ես եւ դուք Facebook-ում, եղելա ոչ թե այս հոդվածների մասին, որոնք դուք նշել եք, այլ ընտրական օրենսգրքի 19 հոդվածի մասին։ Կներեք, որ ընդհատում եմ, մի բան ասեմ ձեզ։ Հարգելիներս, ես որպես իրավաբան ասում եմ, ընտրական շարքը, ընտրական օրենսգիրքը դա այլ նորմա, որտեղ գրված է, որ չի կարելի կատարել այսինչ արարքը։ Իսկ արարքը կոչվում է դիսպոզիցիան բլանկետային, ախար պիտի մի փոքրել իրավաբանին կամ վստահել կամ խորհուրդ հարցնել կարծիք հայտնելու բլանկետային դիսպոզիցիան, սպասեք բացատրեմ, որ հասկանալի լինի։ Բլանկետային դիսպոզիցիան նշանակում է, որ մի այլ նորմում նկարագրված է տվյալ արարքը, այլ նորմը դա քրեական օրենսգրքի 154 հոդվածի պրիմ երկրորդն է։ Դուք Facebook-ում բոլորով ներկայացնում եք, երբ որ ես փաստերով ասում եմ, այ հարգելիներս, սա է օրենսգրքի օբյեկտիվ կողմի հատկանիշները, որ հատկանիշին են համակնում, ոչ մեկ չի կան պատասխանի։ Եթե չի համակնում, այս Զարուհի Փոստաճյանը երեք ասել, այս փորձենք Զարուհի Փոստաճյանից այս փաստաթուղթը տարեք, որտեղ մարամասը վերլուծված է օբյեկտիվ կողմի հատկանիշները, ես հեսա կանդրադառնամ նաև սուբյեկտիվ կողմի հատկանիշի։ Հարցրեք տիկին Փոստաճյան, դուք իրավաբան, փաստաբան, ո՞ր կետին է համակնում, չի կարող պատահի որևէ կետին օբյեկտիվ կողմի հատկանիշին չհամակտի, բայց արարք համարվի ընտրակաշար։ Դա իրավաբանությունը հարգելի կողմից։ Շնորհակալություն, թույլ տանք Արմեն Գրիգորյանը ներկայացնի իր տեսակետը, խնդրեմ Արմեն։ Իրականում շարունակելով միտքը ասեմ, որ խնդիրը այստեղ եղել է, որ ընտրական օրենսգրքի 19 հոդվածի համաձայն այնտեղ ասում է, որ դրամական պարգև խոստանալը արգելվում է, հա, կուսակցություններին կամ քաղաքական գործիչներին, ովքեր մասնակցում են ընտրություններին։ Ի դեպ, ինչի է այս դրամաբանության մեջ մտնում նաև Նիկոլ Փաշինյանի առաջարկը, ըստ ինձ, որովհետև նաև Նիկոլ Փաշինյանը ասում է, որ միայն ընտրվելու դեպքում այդ գումարը կտավ, իսկ դա խրախուսում է, որպեսզի քաղաքացուն փողի, այսպես ասած, փողի դիմաց իրեն ընտրի։ Հենց խնդիրը, ամենակարևոր խնդիրը իմ համար այստեղ է, որ ընտրական օրենսգրքի այս փաստերը հաշվի առնելով ու նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընդդիմադիր կուսակցության կողմից առաջարկ է կատարվում քաղաքացուն փողի դիմաց ընտրություն կատարելու, իրականում փողի դիմաց ընտրությունը, քաղաքացուն ասում է, եթե ես ընտրվեմ, դու ինձ ձայն տաս, դու հնարավորություն ունես 15,000 ստանալու։ Իդեպ սա որը սա որ այս գործողությունը, որը վարակվել է սոցիալական օգնություն, իրականում ինքը չի էլ կարող սոցիալական օգնություն լինի, որովհետև ինքը, այսպես ասած, այն խավին չի տալիս, որ այդ կարիքը ունի։ Ինքը տալիս է բոլորին, ցանկացած մեկին, կարող է, ասենք 500,000 կամ 150,000 աշխատավարձ ունեցող քաղաքացին գա քաղաքապետարան, առաջար ասի, որ ինքը հրաժարվել է, ու ինքը այդ գումարը ստանա։ Ինչը նշանակում է, որ խրախուսում է, որպեսզի քաղաքացին փողի դիմաց ընտրություն կատարի ելքի համար։ Խնդիրը ես ստեղ եմ տեսել ու այս տեսանկյունից եմ ես բարձրացրել այս հարցը։ Հարգելի Գևորգյան, տեսեք, խնդիրը, որը դուք բարձրացրել եք, միացրած ախոզ։ Բարձրացրել եք իրավական խնդիր է, ընդունում եք դա թե ոչ, այո կամ ոչ։ Ոչ միայն իրավաբանական։ Մի րոպե, խնդիրը, որ դուք բարձրացրել եք, իրավական մեջը կոնտեքստ կա թե չէ, երբ որ դուք ասում եք կամ սոցիալական ցանցերում հնչեցում եմ, որ սա ընտրական շարքի խոստում է, իրավական խնդիր կա այդտեղ թե ոչ, այո կամ ոչ։ Նաև հիմա հաջորդ հարցը, ես որպես իրավաբան ձեզ ասում եմ, որպեսի այդ տվյալ հարցադրումը ձեր ասած բարձրացված բառը տեղի ունենա, պիտի լինի հանցակազմի տարերից կոնկրետ օբյեկտիվ կողմը։ Ես թվարկեցի օբյեկտիվ կողմի բոլոր հատկանիշները, որը ընդգրկված է քրեական օրենսգրքի 154 հոդվածի երկրորդը։ Եթե ես մանգամ ձեր ելույթել եմ վերտարել եւ Facebook-յան գրառումներ, այդ բառը դուք էլ եք օգտագործել։ Հիմա ես ասում եմ, որպեսզի այդ բառը օգտագործեք, դա համարվում է հանցագործություն։ Եթե դուք չեք կարող ապացուցեք, որ դա հանցագործություն է, դա համարվում է ըստ օրենքի քաղաքացիական օրենսգրքի կամ վիրավորական
Մեկեք հասկանան, եթե այս Բայց այս հարցը ես ասեցի ձեզ, որ իրականում խնդիրը ունի լուրջ իրավական վերլուծության հարց, բայց ես կփորձեմ նաև հասարակ քաղաքացու համար ևս պարզաբանեմ, ուղղակի հաջորդ իրավական խնդիրն է բարձրացնեմ, որ տեսնեք, փաստեմ ձեզ, ապացուցեմ ձեզ, որ իրավունքի տեսակետից դա գոյություն չունի, այնուհետև կանդրադառնանք շատ մատչելի ձևով, կասեմ ինչ է դա իրականացնում. Երկրորդ թեստի կետը, որտեղ ներկայացված է, դա սուբյեկտիվ կողմին անդրադառնում, այսինքն եթե գրել եմ ստեղ, եթե օբյեկտիվ կողմի համընկնող որևէ կետի հետ Նիկոլ Փաշինյանի հարտարությունը չի համընկնում, ապա չկա առարկի 144 երկրորդ որակ, այսինքն այդ բառը գոյություն չունի։ Մյուս էջի վրա ներկայացված է տվյալ հոդվածում գրված է կաշառք և բացատրած է կաշառք տալը ինչա ներկայացնում, այսինքն որպեսզի հասկանալ կաշառք տալ ստեղ գոյություն ունի թե չէ, շատ պրիմիտիվ մի հարցադրման պատասխան պետք է տրվի։ Արդյոք կարող է Երևանի քաղաքապետարանի բյուջեով սահմանված սոցիալական աջակցության ընտրակաշարքին հարկադրվող քաղաքացին վճարումը համարվել կաշառք թե ոչ, հա՞։ Որպեսզի այս հարցի պատասխանը ձեր կողմից հնչեցվի, պետք է նայել հարցի պատասխանելու համար, պետք է դիտարկել, թե արդյոք վերը նշված գործողությունը գտնում է Երևանի քաղաքապետարանի լիազորությունների շրջանակում թե ոչ։ Դրա համար դուք պետք է բացեք ընդամենը հատեգական ինքնակառավարման մարմին օրենքի 8-րդ հոդվածը կամ այնտեղ կան մի շարք հոդվածներ եւ նայել, թե արդյոք լիազորությունների մեջ գտնվում է տեղական ինքնակառավարման մարմինների այդ գործողությունը կատարել թե չէ։ Ես հոդվածնել եմ մեջ բերել եւ ցույց եմ տվել, որ լիազորությունների մեջ գտնվում է, այսինքն դուք պիտի պատասխանեք, դա քաղաքապետը լիազորված այդ գործողությունը անել թե չէ, եթե լիազորված է, եթե նա իրավասու է նման քայլ կատարել, այսինքն ես որպես փաստաբան իրավասու եմ ստանալ ծառայությունների դեմ գումար, դա չի կարող համարվել կաշառք։ Եթե քաղաքապետ Նիկոլ Փաշինյան, կներեք, քաղաքապետ Նիկոլ Փաշինյանը իրավունք ունի նման որոշում կայացնելու, եթե ավականին իրավունք ունի նման որոշում կայացնելու եւ գումար հատկացնելու, հիմնավորումները ներկայացվել է Նիկոլ Փաշինյանը, դա չի կարող համարվել կաշառք։ Հիմի մի բան եմ ասեմ, որ պիսի պարզ լինի, հասարակությունը, որը իրավաբան չի, այն շատ ճիշտ ներկայացեք, փորձում են որոշ բառերի, տերմինների, հա, ոչ ճիշտ մեկնաբանման խեղաթուրել իմաստը։ Ես ներկայացրեցի այդ տերմինը ըստ օրենսգրքի ինչա նշանակում, ընտրական օրենսգրքում երբ որ գրված է, որ չի կարելի այս գործողությունը կատարել, բացատրեցի, որ այդ գործողության բացված է քրեական օրենսգրքի մեջ, եթե քրեական օրենսգրքով նախատեսված արարք չի պարունակում պարոն Փաշինյանի ասածը, հետևաբար ընտրական օրենսգրքով նախատեսված գործողությունը չկա իր մոտ։ Շատ պարզ իրավական նորմը ասեք։ Պարոն Բաղդասարյան, մեկ Ծառուկյանի խոստումը ընտրական ընտրությունների ժամանակ, ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, երբ որ կհնձգուշացում էր, դա էլ ըստ ձեր տրամաբանության որևէ թե բան չէր պարունակում։ Դե եկեք հիմա դիտարկենք, Գագիկ, այ ձեր ելույթը լսեցի, համեմատությունը բերեցիք դուք։ Ձեր ասած խոսքերով ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի ասացի մեջ չկա ձեր ասած հետևանքները, բերեք մի իմ կողմից գրված թեստով ստուգենք ձեր ասածը, տեսեք, քանի որ դուք բարձրացնում եք իրավական հարցեր, ես պետք է իրավաբանալ եմ։ Պարոն Բաղդասարյան, կներեք մեկ հարց տամ, հասկանալ, հիմա կպատասխանեք, նայեք, եկեք կետարկետ պատասխանենք, տեսեք, մի վարկյան կհամբերեք, ես անպայման ձեր հարցին եք կպատասխանեմ։ Գագիկ Ծառուկյանի խոստումը որն է, օրինակի համար բերեմ, նա ասում է, որ ընտրեք մեր կուսակցությանը, այնուհետև ասում է, տվեք ուղեգիր, գնա, չգիտեմ, հիվանդությունը բուժվի, կամ ես այսինչ գործողությունն եմ խոստանում, բարձրացնեմ, չէ, բանի գումարը, մթերվող խաղողի գումարը։ Եվ ասեք, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ես բյուջեում X կետ կավելացնեմ, հիմա պետք է դուք դիտարկեք ու պատասխանեք ինքներդ ձեզածին, Գագիկ Ծառուկյանը, որ ընտրվում է պատգամավոր, նրա լիազորությունների որպես պատգամավորի լիազորությունների մեջ է գտնվում խաղողի մթերման գինը բարձրացնել թե ոչ, եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանի, ասեք, ոչ թե պատգամավոր, չէ, դուք փորձում եք բան անել, էլ պետք չէ շատ երկար խոսել, որպեսզի ասենք ամեն ինչ խառնել, կարճ կոնկրետ հարց ա տրվել, կարճ կոնկրետ էլ կարող եք պատասխանել, չգնալ ենք այլ տեղեր, կոնկրետ հարց ա, Գագիկ Ծառուկյանը ունի լիազորություններ մթերման բան, այդ գինը բարձրացնել, այո, միանշանակ ունի,
Ախր դուք իրավաբանության հետ եք գործունեք, դուք տեսեք, ոչ մի կարճ կոնկրետ խոսում եք, կարճ կոնկրետ պատասխան կա, ես падգամավոր, ես ձեզ եմ հարցելու, ես падգամավոր չէ, ինքը միայն падգամավոր չէ, ոչ ոք ասում է որպես падգամավոր, ինքը միայն падգամավոր չէ, ընտրության կներեք, դուք հոդվածը խեք ախր ասում եք, դուք երկար հոդվածը ասում է որպես թեկնածու, որպես Նիկոլ Փաշինյանը, որպես ավականու թեկնածու իրավունք ունի հարցադրումը ճիշտ դա է, դուք հանում եք կոնտեքստից բառեր, եւ դա ցավոք սրտի իմ ընկերները, որոնք իրավաբաններ են, այս վերջի օրերին մի քիչ նեղացել եմ իրենց Facebook-ան, իրենց էջում նույնպես են վարվում, կոնտեքստից հանում են հոդվածից մի բառ ու ասում են տեսեք սա իրական, որպես թեկնածու իրավունք ունի Գագիկ Ծառուկյանը բարձրացնել մթերման գինը, որպես թեկնածու իրավունք ունի Նիկոլ Փաշինյանը ավականների որոշման եթե ընտրվի քաղաքապետ, այդ որոշումը կայացնել, ես ասում եմ Նիկոլ Փաշինյանը ըստ օրենքի տեղական ինքնակառավարման այո իրավունք ունի, Գագիկ Ծառուկյանը որպես падգամավոր սահմանությամբ եւ օրենքով մթերման որպես падգամավոր թե չի, падգամավոր չի բարձրացում, խնդիրը էստեղ հոդվածը որպես թե հարգելից Գագիկ Ծառուկյանը որպես падգամավոր չի բարձրացում, ինքը ասում է որ ես որպես բիզնեսմեն եմ, Նիկոլ Փաշինյան ասում է երբ որ ես քաղաքապետ դառնամ դա կբարձրացնեմ, Գագիկ Ծառուկյանը ասում է ես որ Նիկոլ Փաշինյանը կներեք սոցիալական օգնություն, դա հոդվածը վերաբերվում է ընտրական օրենսգրքին որպես թեկնածու, դուք հոդվացի ես որպես իրավաբան ասում եմ դա պայմանավորված է բացառապես իր կարգավիճակով, այսինքն տվյալ անձը կուսակցությունա թեկնածույա կամ թեկնածույի լիազորված անձը, եթե այլ ինքը սուբյեկտ է հանդես գալիս, ընդունենք ինքը միաժամանակ այլ սուբյեկտ է հանդես գալիս, տվյալ եթե այլ սուբյեկտ է, այդ հոդվացի ընդհանրապես ինքը բան չունի, ախր դուք ինքներդ ձեզ սկսեցիք հակասել, եթե ինքը այլ սուբյեկտ է հանդես գալիս, եթե դուք Նիկոլ Փաշինյանը նաևով չի, եթե Նիկոլ Փաշինյանը տվյալ պահին չլինի ոչ թեկնածու, ոչ կուսակցության ղեկավար, ոչ այլ անձ, այդ դեպքում միանշանակ դուք այդտեղ վիճելի չի, չկա ինքը սուբյեկտ չի, այդ հոդվածի միանշանակ այդ դեպքում դուք սխալ եք, բայց քանի որ ձեր արգումենտը իրականում որ դուք հնչեցնում եք ձեր դեմ, բայց իրականում գոյություն չունի, իրականում Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել որպես ընտրական պրոցեսում ներգրաված ավականու թեկնածու, որպես քաղաքապետի թեկնածու, իսկ Գագիկ Ծառուկյանը որպես падգամավոր թեկնածու, այլ այստեղ սուբյեկտի հարցը չի քննարկվում, եկեք այստեղ մի բան էլ հասկանանք, Նիկոլ Փաշինյանը խրախուսում է որպես թեկնածու փողի դիմաց իրեն ընտրել, սա եւս շատ կարեւոր է հաշվի առնել, որովհետեւ ինքը հանում բարերը, խեղանում, եկեք ես սա բարերը ձեր հանեմ, տեսեք դուք ինչ վիճակում կհայտնվեք, Նիկոլ Փաշինյան, չեք թողում դուք, ամեն անգամ դուք եք, դուք երկար խոսելով չի, դուք ասում եք, որ եթե ավելի շուտ կներեք, Նիկոլ Փաշինյանը ասում է, ես 15,000-ները կտամ, եթե ես ընտրվեմ, այսինքն քաղաքացին խրախուսում է, որ փողի դիմաց իրեն ընտրի, քաղաքացին, որը հետևում է այդ ամեն ինչին, որպեսզի ինքը 15,000-ը շատ օբյեկտիվ պատճառ, եթե որպեսզի ինքը 15,000-ը ստանա, ինքը պետքա ընտրի ելքին, ուրիշ տարբերակ ինքը 15,000-ը չունի, որը տրամաբանորեն նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը խրախուսում է, որ փողի դիմաց իրեն ընտրեն, սրանից էլ պարզ համաձայն է, որ սրանով խրախուսվում է Նիկոլ Փաշինյանին ընտրեմ, ես մի խոսք ասեմ, տեսեք, սա խրախուսան կարելի է համարել, որ ելքին ընտրեն, ես սպասեք հայտեր պատասխանեմ, դուք հարց, եթե Նիկոլ Փաշինյանի ասած յուրաքանչյուր նախադասության մեջ դուք ինչ-որ մի բառ փոխեք եւ դա փոխեք յուրաքանչյուրից նախադասության մեջ, դա կլինի հանցագործություն, եկեք ես փոխեմ ձեր ասած բառերի նախադասության մեջ մի բան ու դուք կտենաք ձեր ասած հիմա ասած բառերը կդառնա քրեորեն բաժելի ասած նախադասություն, ըստ էության հիմա սա խրախուսան կարելի է համարել, որ քաղաքացին այդ 15,000 դրամը ստանալու ակնկալիքով գնա ընտրի երկդաշենքին, թե չէ, սա կարելի է համարել, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասել, բառերը ասեմ մի փոխեք փոխել, Նիկոլ Փաշինյանը մի քանի հայտարարություն է արել, չէ՞, ես ասում եմ հայտարարության պաշտոնապես մեր էջի վրա տեղադրված հայտարարություն, միտքը հարցը պատասխանեմ, գոնե գիտեք շատ հարց պատասխանեմ, 15,000 դրամ Երևանի քաղաքապետարանը կվճարի յուրաքանչյուր քաղաքացու, ով կգա քաղաքապետարան եւ կփաստի, որ ինքը հրաժարվել է ընտրակաշխոր քվեարկելուց, սա կարելի է համարել նախընտրական ծրագրի բաղկացուցիչ մաս, եւ եթե իրոք քաղաքացին բացի այս կետերից մնացած կետերին հավանություն տա
եւ ընտրի տվյալ քաղաքական ուժին, բնականա տվյալ քաղաքական ուժը իր նախընտրական խոստումների, որի մեջ կար նաեւ մետրոյի կառուցումը քաղաքացիների համար, վերելակների կառուցումը քաղաքապետ, որ նույնպես գույքային որոշակի, հա, խոստումներ են, կտուրների վերանորոգում, այնտեղ շատ կետեր կա, չթվարկեմ, նաեւ այս խոստումը ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը անպայման կկատարի։ Հարցադրումը այլ է, արդյոք այս խոստումը, այս նախընտրական ծրագրի կետի մեջ կար օրենքի խախտում, պատասխանի ոչ։ Բայց պետք է հաշվի առնել, որ մի հատ կարևոր հանգամանք էլ կա։ Նիկոլ Փաշինյանը դա ցանկացած դեպքում չի տալու։ Այստեղ շատ կարևոր է դա այդ հանգամանքը։ Ինքը տալու է միայն այն ժամանակ, եթե ինքը ընտրվի, եթե հաղթի ընտրությունները։ Իսկ հաղթելու դեպքում ինքը խրախուսում է, որ մարդը գնա փողով իրեն ընտրի։ Դուք երբ որ կարդում եք դա, ամբողջակ այդ դեպքում, երբ որ մեզնից պահանջում ենք մտքերը հստակ ամբողջական լինի, դուք էլ մտքերը ամբողջական արտահայտեք։ Այստեղ միտքը շատ կարևոր է։ Ինքը չընդ այս սոցիալական, այսպես կոչված չակերտավոր օգնությունը ցանկացած դեպքում չի տրամադրվում։ Տրամադրվում է միայն հաղթանակի դեպքում։ Սա է շատ կարևոր, ու այստեղ փակվում ավ ցանկացած։ Շնորհակալություն, պատասխանեմ, շատ կներեք, ես պատասխանեմ այդ հարցադրմանը, որ դուք ասում եք, տեսեք, երկու փաստ եք ասում։ Ասում եք, Նիկոլ Փաշինյանը իր նախընտրական խոստումը կարող է կատարել միայն այն դեպքում, եթե նա ընտրվի։ Հիմի ես որպես իրավաբան ձեր այդ հարցադրումը լսում եմ եւ ուզում եմ ինքս վերլուծեմ, հա։ Նախընտրական ծրագրի կատարում։ Ես չեմ ասում, ես ասում եմ ինքը 15,000-ները տալու է միայն այդ դեպքում, երբ որ ընտրվի։ Նայեք, դա շատ է, դուք էլ իմ բարերը կոնկրետ ոնց ես, ինչպես ես ասում եմ, այդպես էլ դուք երբ որ պահանջում եք դիմացինից, դուք էլ նույնը հետևեք։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը նախընտրական ծրագրում ներառած իր կետը այն է 15,000 դրամ Երևանի քաղաքապետարանը կվճարի յուրաքանչյուր քաղաքացու, ով կգա քաղաքապետարան եւ կպաստի, որ ինքը հրաժարվել է ընտրակաշրջով քվեարկելուց։ Այդ նախընտրական ծրագիրը կկատարվի, ես ընդունում եմ միայն այն դեպքում, եթե Ելդաշին կտրվի, բայց չեմ կարող բացառեմ, որ ընդունենք տեսականորեն Ծիրանի, երկրի Ծիրանին ընտրվի եւ երկրի Ծիրանին որոշի կատարել այն նախընտրական ծրագրի մեջ դրույթներից մեկը, որը ներառվել էր ոչ իրակուսակցության, դա որևէ օրենքի խախտում չի լինի։ Ընդունենք պայմանական, ասեմ, Փոստաջյան Զարանը տրվելուց հետո որոշի բյուջեում նման կետ մտցնի։ Ես նորից կրկնում եմ, տրվելու դա անում է Տարոն Մարքարյանը, առանց ընտրվելու դա անում է։ Ինչ են շոգում Տարոն Մարքարյանը։ Տարոն Մարքարյանը սոցիալական օգնություն առանց, նու ընտրված է այս պահի, հա, այդ օգնությունը տրամադրվում է, նու գրեթե նույն ճանապարհով սոցիալական օգնություն է տրամադրում, որպեսզի ընտրվի։ Գրեթե նույն բանն է անում։ Ախար հարգելիներս, տեսեք, գրեթե նույն բանն է անում։ Հիմի Նիկոլ Փաշինյանին պրիմիտիվ օրինակը բերեմ։ Մարդը գնում է սպանում է փողոցում արթուն, դա համարվում է սպանություն Ամերիկայում։ Եթե իրենց ղեկավարը, մարսպետը, չեմ, նահանգի ղեկավարը ստորագրում է փաստաթուղթ մահապաշտիկը, ասենք դա նույն բանն է։ Իրավաբանորեն, երբ որ դու հայտարարում ես, որ նախընտրական ծրագրում մտցնում ես մի կետ, որ բյուջեում կավելացնես նման դրույթ, լրիվ տարբեր է նրանից, որ դու ասում ես, ես քեզ տամ գումար, դու գնա անձ ընտրի, դրա մեջ իրավաբանորեն տարբերությունը կարելի է անում, որ բացակայում է քո հայտարարության խոստման մեջ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կողմը, իսկ մյուս ձերբերած օրինակում արկա է եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կողմը։ Բարերի գործողությունների տարբերությունն է, որ տարբերակում է նախընտրական խոստումը հանցագործությունից։ Պարոն Բաղդասարյան, հարց կա դալիճից, խնդրեմ։ Շնորհակալություն, Մարիամ Հակոբյան, Հայելի մամուլի ասուլիսների ակում։ Պարոն Բաղդասարյան, դուք ասացիք, որ բացառված չէ, որ ենթադրենք երկիր Ծիրանին գա եւ Զարուհի Փոստանջանը դառնա քաղաքապետ եւ այդ ամեն ինքը իրականացնի, այսինքն ձեր առաջարկը իրականացնի երկիր Ծիրանի։ Բայց Զարուհի Փոստանջանն ինքը ասում է, որ սա արդեն հանցագործություն է, սրա դեմ պետք է քրեական գործ հարուցել։ Իսկ դուք քննարկել եք Զարուհի Փոստանջանի հետ, արդյոք ինքը համաձայնել ձեր ծրագրերից որևէ մեկը իրականացնել, եթե գա ու դառնա քաղաքապետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իմ ասած կոնտեկտ, տեսեք, հիմա ես հայտնվեցի Նիկոլ Փաշինյանի դերում։ Իմ ասածը հետևյալն էր, հարցադրումը հետևյալն էր. օրինական է թե ոչ այս գործողություն։ Ես ասացի, որ այս գործողությունը օրինական է եւ ոչ թե միայն այս կետը, բացառված չէ տեսականորեն, որ երկիր Ծիրանին օրինակի համար ներկայացեցի, այլ քաղաքապետ, նույնպես Տարոն Մարքարյանը, իր գործընթացքում կիրառի ծրագրերի, մեր ծրագրերի որևիցե մեկի կետը։ Ինչ վերաբերում է ձեր հարցը, քննարկել եք Զարուհի Փոստաջյանի հետ, թե հանցակասկած թե ոչ։ Ես ձեզ փաստաթուղթ եմ տվել, որտեղ գրել եմ եւ հրապարակային ասում եմ, թող Զարուհի Փոստաջյանը պատասխանի ինչ որ մեկի փոխարեն։ Այս տարերից որևիցե մեկը որտեղ է արկան Նիկոլ Փաշինյանի հայտարարության մեջ։ Սա պարտադիր չի լինի, պարտադիր չի լինել իրավաբան, որպեսզի այդ հարցին պատասխանել։ Ուղղակի
Երբոր չգիտես հանցակազմի բոլոր կողմերը, հնարավոր է խեղաթուրել հասարակահաղացում միտքը, բայց երբոր բացահայտում ես այդ կողմերը, հնարավոր չի, ոչ մեկ չի կարա դրական պատասխան տալ, ինձ թվում է դուք էլ անհասկանալի եք։ Շնորհակալություն, հարց, խնդրեմ։ Հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եթե խնդիր տեսավ դրա մեջ, այս դեպքում ինչպես կգնահատեք հատը։ Հարցը չի հասկացա, ինչ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուսումնասիրում է սա։ Եվ հիմա եթե խնդիր տեսավ դրա մեջ, այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եթե որևէ քայլ կատարի վարչությունից ելնելով, ապա ելքդաշինքը ինչ կանի, ելքդաշինքը կարծում եմ, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը կայացնի որոշում, որը կհակասի օրենքին, պետք է բողոքարկի ըստ օրենսդրության վերադաս մարմնին, տվյալ դեպքում վարչական դատարան։ Եթե Տարոն Մարգարյանը խոստանա ընտրվելու դեպքում, ասենք 25,000 դրամ սոցիալական աջակցություն տրամադրել այն քաղաքացիներին, ովքեր ընտրել են Երևանը սիրելով, ասենք, այդ դեպքում դա ելքդաշինքը կողջունի այդ քայլը, թե չէ։ Տեսեք, տարբեր հարցադրումների մեջ ձեր տարբեր խնդիրներ են, ընտրություններին ակտիվ մասնակցելու իրենց քաղաքացիական դիրքորոշումը հայտնելու համար։ Տեսեք, նաև այդպես, որ սա խրախտում է։ Տեսեք, հատ-հատ բարձրացնեմ, որպեսզի շփոթմունքի մեջ չնի։ Առաջ, եթե հարցադրումը վերաբերվում է Տարոն Մարգարյանի նման նախընտրական ծրագրի մեջ ներառված նման կետը, հակաօրինականը թե ոչ կլինի, պատասխանում եմ միանգամից ոչ, Տարոն Մարգարյանը իր կառավարման օրոք բավականին մեծ քանակի հրանգներ է տվել, հրամաններ է տվել այդ ձեր ասած գործողությունը կատարելու համար։ Եթե այդ գործողությունը լիներ ոչ օրինաչափ, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը դիտարկի դա ոչ օրինաչափ, պետք է նախորդ 5 տարվա մեջ Տարոն Մարգարյանի բոլոր այդ որոշումները եւս համարել ոչ օրինաչափ, ինձ թվում է հասկացաք տրամաբանությունը։ Հաջորդ հարցադրումը, արդյոք դուք կողջունեք Տարոն Մարգարյանի նման նախընտրական ծրագրում, հա՞։ Չէ, ասենք ելքի ծրագիրը վերցնի եւ զարգացնի, ասենք քաղաքացիական ակտիվությունը բարձր պահելու համար, այսինքն քաղաքացին ակտիվորեն մասնակցել է ընտրություններին եւ Տարոն Մարգարյանը, չգիտեմ, ասում է քաղաքական ուժը, եթե քաղաքական ուժը իր նախընտրական ծրագրում մցնում է ինչ որ մի դրույթ, որպեսզի նա ընտրվի, հա, եւ արդյոք մյուս քաղաքական ուժը խրախուսում է միալ քաղաքական ուժին իր ծրագրերի մեջ ներառել, ոչ որևէ քաղաքական ուժ, չեմ կարծում, որ մյուս քաղաքական ուժի ծրագրերում ներառած ինչ որ մի կետ, որը չի համապատասխանում իր ծրագրի դրույթին, խրախուսի, դա հասարակ տրամաբանությունն է։ Հարց կա այնտեղ։ Պանորամայեմ, Անի Ղազարյան, ով է որոշել եւ կամ ինչ հիմունքներով են որոշվել 15,000-ի դրույքաչափը, որով ինչու եմ հարցնում, որտեղ 10,000 դրամ որպես կանոն բոլորս լսում ենք, կաշարքի դրույքաչափը այդպիսին էր։ Հիմա 15,000 դրամով դուք եկալ եք կաշարքի, 3 դեպք կար, որ 20,000 էր։ Դուք խորհրդարանական ընտրություններ եք Հայաստանում ապրում, այդպես միամիտ հարցեր կարծում եմ պիտի չտաք։ Ասում եք 3 դեպք կար, 20,000 էր։ 20,000 էլ կարծեմ 5,000 դրամ ավել դուք դրել եք, հա, 5,000 դրամ ավել, այսպես ստավկան բարձրացնել է, նիշը բարձրացնել է, արդյոք հենց այդ խթանը չի։ Տեսեք ինչ եք հարցում, ասում եք կան դեպքեր, որ 10,000 են բաժանում, ես ասում եմ երեկվա մամուլից կարդացել եմ, որ դեպքեր կան 20,000, հիմի դուք ասում եք, հետո հարց եք տալիս, այ եթե ես ճիշտ եմ, ապա 5,000 բարձացումը դրա խթանը չի, հիմա եթե 20,000 դեպք երեկվա մյուս լրագրող գրել էր 20,000 են բաժանում, հիմա 5,000 իջեցնելը խթանա, թե չէ, ես ձեզ այդ նույն հարցը տամ։ Մեկ հարցը, տեսեք, այ շատ հետաքրքիր հարց եք տալիս, ինչ չափորիչներ ելնելով այդ գումարը սահմանվում է, գումարը սահմանվում է, հարգելի կոլեգաներ, տնտեսագիտական տնտեսագետների կողմից մշակված չափանիշներ, դուք կարաք ասեք, դուք 15 ինչպես եք սահմանել 15,000-ը, երբ որ պարզաբանեմ, հա, երբ որ որոշվում է ինչ որ մի խրախուսական նորմ, այսինքն դա կլինի աշխատավարձ, դա կլինի, չգիտեմ, նպաստ, դա կլինի միանվագ գումար, ինչ որ մի բան, տնտեսագետները կատարում են որոշակի վերլուծություն ելնելով, հա, արկա գումարներից, պահանջարկից, խնդրի վերաբերյալ արկայությունից, դա տարբեր չափանիշներ ունի։ Ես ինքս վերլուծություն կատարել եմ ելքում։ Ես ինքս տնտեսագետ, չեմ, բայց եթե դուք նայեք Նիկոլ Փաշինյանի ելույթները, այդ հարցադրումը Նիկոլ Փաշինյանին լրագրողը տվել է, եւ լրագրողի հարցադրմանը Նիկոլ Փաշինյանը պատասխանել, որ այո, կատարվել է որոշակի վերլուծություններ, որի արդյունքում էլ ձևավորվել է գումարի չափը, եւ նաեւ պատասխանել են հարցին, որը ոչ մեկ չի ինչեցվում։
Արդյոք սա իրականում, հա, ես փաստաբան լինելով ինձ թվում է շատերին ինձ էլ պետք է ճանաչեն, արդյոք սա ես համարում եմ ընտրակաշակ ու վատ քայլ, ոչ, ես չեմ համարում սա ընտրակաշակ ու վատ քայլ, արդյոք սա միջոց է պայքարելու ընտրակաշարքի դեմ, եթե սա միջոց է ընտրակաշարքի դեմ պայքարելու, հետևաբար հեգնելը այդ ուժին, ով ուզում է պայքարել ընտրակաշարքի դեմ, հեգնելը այն անձանց կողմից, որոնք դրամաշնորեր են ստացել, որպիսի այդ գործողությունը կանեն, մի քիչ իմ համար, իմ ականջի համար անհասկանալի է։ Արդյունավետ քայլ համարում եք ընտրակաշարքի դեմ պայքարը։ Արդյունավետ է, թե ոչ, հասկանում եք, երբ որ ՀԿ-ները, որոնք ստացել են միլիոնավոր դրամաշնորեր ու ընտրակաշարքի դեմ պայքարելու, և բացադրեմ ինչ կարևոր է, երբ ազգային ժողովի և մեր պանարամա ԵՄ-ի կողմից, Պանարամա ԵՄ-ի լրագրող ասում է, սենց բան է տեղուցել, դա նշանակում է, որ միջ օրս կատարված քայլերը արդյունավետ չեն։ Եթե միջ օրս պայմանված քայլերը արդյունավետ չեն, մարդու ուղեղը նստում սկսում է ասում, էլ ինչ կարելի է մտածել։ Այսինքն, ես ընդունում եմ ձեր կազմակերպության ճիշտ քաղաքականությունը, դուք ուզում եք օրենքներով մի այս պետության մեջ մի բան փոխեք, լյովին հարգում եմ ձեր աշխատակիցներին ու հավատում եմ, վստահում եմ, որ իրանք ուզում են օրենքներով մի բան փոխել, բայց ես տեսնում եմ, որ պետք է նաև գործող միջոցներ ձեռնարկել, որտեղ օրենքները ընդունելով, օրենքներ փոփոխելով չի փոփոխվում ոչ մի բան մեր բնության մեջ, և մենք ուզում ենք ինչ-որ մի քայլ կատարենք գործակոչումը շահերի պաշտպանությունի դեպ, այդ քայլը, որ դուք ասում եք հաշվարկել եք, չեք հաշվարկել, սա շահերի պաշտպանության միջոցառում է, հա, կոչվում, նաև, հա, որը գործուն մեխանիզմը հավատացնում եմ որպես փաստաբան, ես դրան հավատում եմ, դուք չեք հավատում, ես հավատում եմ, որ սա գործուն մեխանիզմը ընտրակաշարքի դեմ պայքարելու, և ես հավատում եմ, որ եթե մի պա այդ կարծատիպերից պոկվել, որ Նիկոլ Փաշինյանը դա անում է, ելքը անում է ընտրվելու համար, կմտածեք, որ ելքը դա անում է, որպիսի պետության մեջ ինչ-որ մի բան փոխի, իսկ այդ փոխելու համար պետք է ինչ-որ մի բան անել։ Ես նախորդ հարցի պատասխանը չստացա, եթե Նիկոլ Փաշինյանը առաջարկում է 15,000 դրամ, Տարոն Մարգարյանն առաջարկեր 25,000 դրամ, դա նույնպես օրինական էր համարվելու։ Եթե բացեք մեր այս զայնագրությունը, խնդրում եմ, այո կամ ոչ, կներեք, եթե բացեք, ես արդեն այդ հարցին պատասխանել եմ, բայց մի հատ է պատասխանեմ, հա, հարցադրմանը, այո կամ ոչով ձեր հարցին հնարավոր չի պատասխանել, եթե չհիմնավորեմ, կստացվի, որ ես սխալ եմ, տեսեք, եթե դուք հարցնում եք օրինականը, դա նշանակում է, արդյոք նման որոշումը բխում է տեղական ինքնակառավարման մարմին օրենքին, այո, բխում է տվյալ օրենքի 8-րդ հոդվածի առաջի մասի 11-րդ կետով, որտեղ իրոք ապրագրված է, որ նման որոշում քաղաքապետարանը կարող է կատարել, և ձեզ ասեմ 5 տարվա մեջ հազարավոր նման որոշումները կտարվեն, եթե Նիկոլ Փաշինյանի որոշումը անօրինական է, Տարոնի որոշումները, հազարավոր այդ որոշումները պիտի համարել անօրինական, նման որոշումները օրինական են, նման որոշումներ ես ստուգել եմ, հավատացնում եմ ձեզ, զանգարել եմ ԱՄՆ-ի իմ գործընկերների հետ, նայել եմ, ստուգել եմ, այնտեղ էլ ևս այնտեղ ուղղակի քաղաքապետարանները պարզվեց չեն կայացնում, այլ նահանգի ղեկավարները, նման որոշումներ որոշակի խավերին փոխհատուցում գումար փախստականներին տալու կա իրականացվում են, և այդ գումարները տրվում են։ Եվ մյուս ճշտող հարցս, հա, եթե կարելի, այն մամուլում այս առաջարկի հետ շատ էին քննադատությունները, և սա որակում էին այսպես, պարտությունից առաջ պարզապես դաշինքը կարչում է փրփուրներից, համաձայն եք այս քննադատության հետ, թե ոչ։ Ես դաշինքի ավականու անդամ եմ, կարծում եմ թեկնացու, և ես կարծում եմ, որ բնականա պետի պատասխանեմ ոչ, և որպիսի ավելի հիմնավորված ներկայացնեմ, ասեմ ձեզ, երբ որ մենք անկեղծ եմ ուզում ասեմ, երբ որ մենք գնում ենք Բաքերը, ճիշտ է, ես շատ չեմ գնացել Նիկոլ Փաշինյանի նման, ես նայում եմ մարդկանց աչքերի մեջ, ես տեսնում եմ, որ այդ մարդիկ հույս են պահպանում ելքի հետ, այլ բան է, հնարավոր է չեմ բացառվում, որ կարող է ելքը չընտրվի, ընտրվի երկրից իրարին, որ կարող է երկրից իրարին չընտրվի, այլ ընտրվի Տարոն Մարգարյանի կուսակցությունը և Տարոն Մարգարյանը դառնա, չեմ բացառում դա, բնական է, բայց բոլոր կուսակցությունները իրենց ներկայացնում են նախընտրական ծրագրերը, և նախընտրական ծրագրերը իրենք առաջարկում են, ենթադրում են, որպեսզի շահական դարձնել հասարակության համար, սա է ընտրության պրոցեսը, և եթե այդ ծրագրերում ներառված դրույթերը հակաօրինական չեն, չեն ակասում, քրեական օրենսգրքի պանջին, ընտրական օրենսգրքի պանջին, իրենք համարվում են օրինական։ Շնորհակալություն, Արմեն, խնդրեմ արձագանքերը։
Այստեղ մի քանի հարց է բարձրացվել, որ կուզենայի մի քիչ կարող է երկար պատասխանեմ, բայց հիմնավորումներ տալու ու հասկանալու հարցի խնդիր ընդհանուր մեր հասարակությունում ու որտեղ է պետք աշխատել ու որ դեպքում կարելի է հաջողության հասնել։ Իրականում ես կարծում եմ, որ մեր հասարակությունը բարձր իրավագիտակից է ու միշտ իրավագիտակից որոշումներ է կայացրել, պարզապես իշխանությունը ունենալով ավելի մեծ լծակներ, ավելի կազմակերպված լինելով, ընտրությունների արդյունքները կարողացել է այնպես փոխի, որ ինքը հաղթանակած դուրս գա։ Ամենասովորական օրինակը 2013 թվականին ընդդիմադիր թեկնածուները 605,000 ձայն են ստացել։ Ես կարծում եմ, որ ընդդիմադիր թեկնածուններից որևէցը մեկը Հայաստանում, նու բացի ԲՀԿ-ից, որ 2013-ին չի մասնակցել, փող չի բաժանել, ու այդ 605,000 քաղաքացին իրավագիտակից որոշում է կայացրել։ Սերժ Սարգսյան 800,000 ձայն է ստացել, որի մեծ մասը համոզված եմ, որ փոփոխված թվեր են, ու եթե չլիներ այդ կեղծիքները, ապա իրավագիտակից քաղաքացիները շեմ այնքան բարձր է, որ դա միանշանակ բան է փոխում։ Այսինքն այստեղ ոչ թե խնդիրը իրավագիտակից քաղաքացին, այլ կառավարման մոդելը կամ իշխանության ձևը, որը կարողանում է խեղաթյուրի արդյունքները։ Այս տեսանկյունից խնդիրը պետք է ընկալել, հա, ու օրինակ վարչական ռեսուրսի կիրառումը եւ ամեն ինչը կարեւոր ազդեցությունն է։ Ելքը պնդում է, որ այս վերջին ընտրություններում ընտրակաշարքն է ամենակարևոր գործոն հանդիսացել։ Ես այլ կարծիքի եմ, թվերով խոսեմ դրա մասին։ Օրինակ, միայն երկու կուսակցությունը իր ընտրողների թիվը ավելացրել ի համեմատ 2012 թվականի ազգային ժողովի ընտրությունների։ Դա եղել է դաշնակցությունը եւ հանրապետական կուսակցությունը։ Դաշնակցությունը, եթե չեմ սխալվում, 86,000-ից հասցրել է 103,000-ի, իսկ հանրապետականը 640,000-ից 770,000-ի։ Այսինքն միայն երկու կուսակցություն վարչական ռեսուրս ունեցող կարողացել են իրենց ձայները, այսպես ասած, ավելացնել։ Հաջորդ հանգամանքը, դաշնակցություն կուսակցությունը Հայաստանի ամբողջ Երևանում միջինում 6,000 ձայն է ստացել, մինչդեռ Գյումրի Շիրակի մարզում ստացել է 12,000 ձայն, իսկ Շիրակի մարզում ունեն մարզպետ։ Այսինքն սա հստակ էս թվերը խոսում են, որ վարչական ռեսուրսը կարևոր դեր է խաղացել։ Երրորդ ամենաշատ ձայնը դաշնակցությունը վերցրել է Արագածոտնի մարզում, որտեղ ևս ունի մարզպետ։ Այսինքն վարչական ռեսուրսը հստակ կարևոր դեր է խաղացել այս ընտրություններում։ Մյուս բանին, հա, ԲՀԿ-ն որպես ընտրակաշարք բաժանող հիմնական կուսակցություններից մեկը, իր ձայնը, կարելի ասած, 2012-ի համեմատ 28,000 ավելի քիչ ձայն է հավաքել, որը խոսում է նաև այն մասին, որ ընտրակաշարքը ամենակարևոր դերը չի խաղացել։ Հիմա, եթե սրանք են խնդիրները նաև, ինչի դա չի թիրախավորում, այլ թիրախավորվում է մի այլ բան։ Գալով նաև առաջարկի մասին խոսելով, հա, ելքը հիմնավորում է, որ սա սոցիալական օգնություն է, ու տարբեր ձևակերպում, առաջարկից հետո տարբեր ձևակերպումներ է եղել, նույնիսկ բազային եկամտի առաջարկ է եղել կամ սոցիալական օգնություն է եղել, բայց որևէ կատեգորիայի տակ սա չի կարողացել մտնի, նույն են պատճառը, որ բոլորին են տալու, նույնիսկ են քաղաքացին, ով ստանում է, ասեն, օրինակ եմ ասում, աշխատավարձը 150,000 կամ 500,000, ինքը կարող է մոտենալ քաղաքապետարան և ստանալ այդ գումարը։ Այստեղ սոցիալական օգնության մասին չի կարող խոսք լինի, բազայինի մասին էլ չի կարող լինի, որտեղ բազայինը բոլորին է հասնում, բազայինը չի կարող խտրականություն ունենալ ընտրությունների մասնակցության ձևով, հա։ Այստեղ ևս լուրջ խնդիր կա այս առաջարկի հետ կապված, նաև ընտրական պրոցեսի հետ կապված, հա, հասկանում եմ, որ թիրախ, երբ որ դուք ասում եք միլիոնավոր դոլարներ են ստացել հասարակական կազմակերպությունները կոռուպցիայի դեմ պայքարը, առաջին ձեր մտքում նաև տրանսպերենսին է, բնականաբար։ Մի ինչ եք ինձ կրվածնում բոլորի հետ, նման բան չկա, նման բան չկա, նման բան չկա, բա ովքեր են այդ կազմակերպություն անուններ կտակ։ Կներեք, երբ որ անուններ կտակ կոնկրետ մի անուններ տվեք, ասում եք, դուք ասել եք, որ միլիոնավոր դոլարներ են ստացել հասարակական կազմակերպությունը կոռուպցիայի դեմ պայքարի, հաջողության չեն ասել, կոնկրետ անուններ կտակ, որ կազմակերպությունները։ Տեսեք, անուններ եթե չեք տալիս, ես իմ միտքը շարունակեմ։ Կներեք, դուք նենց եք ասում, որ ձևակերպում եք իմ տելի փոխում եք իմ ասած մտքերը։ Ես բացասական իմաստով չի ասում, որ հասարակական կազմակերպությունները ստացել են գումարներ եւ չեն արել։ Ես ասում եմ,
հասարակական կազմակերպությունները ստացել են այդ գումարներ։ Ասեք որ կազմակերպություն։ Դե հիմա անվանումներով չեմ կարող ինչ որ կապ չունեցող թեմայի վրա վերաբերյալ անվանում։ Չեմ ոչ մի կազմակերպություն չի ստացել բահական։ Եթե USAID-ից, դեսպանատուց ոչ մի ՀԿ չի ստացել։ Ես ասում եմ անուններ ասեք։ Դե անունները ՀԿ-ների ինչ կապ ունեն այդ ՀԿ-ների թեմայի հետ։ Ձեր լավ կազմակերպություն անունը ի՞նչ է փոխում։ Չի ստացել ձեր կազմակերպությունը։ Ստացել է, ես բայց եթե ոչ, ես չեմ ասում ձերը ստացել է ու անաջողության մա մատվել։ Ես ասում եմ, որ ստացել աշխատանքը արդյունք չի տվել։ Ես կարծում եմ, որ միանշանակ արդյունք տվել է ու նույնիսկ կարող եք համանդրական փոփոխությունների արդյունքներն էլ նայեք, որտեղ 421,000 քաղաքացի գնացել ոչ ասել, պարզապես էլի արդյունքները խեղաթրվել են նկարելով եւ ամեն ինչով։ Ավարտում եք արդեն։ Ու այստեղ ես շատ մեծ վտանգ եմ տեսնում, երբ որ ընտրակաշարքը փորձում է նաև իրավականից դուրս գալով նաև քաղաքական իմաստով, շատ մեծ վտանգ եմ տեսնում, որ փորձ է կատարվում ընտրակաշարքը ինչ-որ ձևով լեգիտիմացնելու կամ ինչ-որ բան կատարել։ Նայեք, ազգային ժողովի ընտրություններից հետո ելքը հայտարել է, որ այս ընտրությունները լեգիտիմ են, որովհետև քաղաքացին փող ա վերցրել ու գնացել ընտրելա։ Այսօր, այսօր չէ, երեք գիշերվանից ասում ա 20,000 ընտրակաշարք են բաժանում, բա եթե լեգիտիմ ա, եթե ընտրակաշարք վերցնելը լեգիտիմ ա ու քաղաքացին վերցնում գնում ընտրում ա ու դուք այդ արդյունքները համարում եք լեգիտիմ, ինչի՞ եք այսօր պայքարում։ Հենց մեր բոլորի համար ամենաֆունդամենտալ խնդի, ավելի շուտ իմ անունից ասեմ, հա, իմ համար ամենաֆունդամենտալ խնդիրը էստեղ էն ա, որ ընդդիմադիր կուսակցության կողմից ընտրակաշարքի դեմ պայքարում կատարված բազմաթիվ աշխատանքներ փորձում ա ջուրը լցնել հենց այս ճանապարով, երբ որ հայտարարում ա, որ ընտրությունները լեգիտիմ են, եթե քաղաքացին փող ա վերցրել, գնացել ընտրել, ու այսօր էլ փորձում ա իբրև պայքարի դրա դեմ, իսկ մյուս ամենակարևոր բանը, երբ որ ընտրակաշար խրախուսում ա քաղաքացուն փողը դիմաց ընտրություն կատարելու, այստեղ հենց քաղաքական ուժի կողմից ջուր այդ կատարած աշխատանքը, որը չեմ ասում ամբողջական, բայց մասնակի հաջողություն ունեցել, ջուրը լցնելու փորձ եմ անում։ Շնորհակալություն։ Բան ասեմ, ուղղակի ամփոփիչ, ամփոփիչ ասեմ, ավարտում ենք։ Ընտրությունները, հարգելիներս, դուք լեգիտիմ, լեգալ բարի տարբերությունը չեք տարբերակում, ասած բարերը փորձում եք այլ ձև ներկայացնել։ Լեգիտիմ լինում է քաղաքական ուժը, որը վայելում է վստահությունը, լեգիտիմ նշանակում է հասարակության վստահություն վայելել։ Ձեր ասած նախադասությունը իրավաբանության մեջ տենց նախադասություն գոյություն ունի ընտրությունները համարել լեգիտիմ։ Ես ասում եմ ձեր քաղաքական ուժի հայտարարությունը, ես ոչ թե ասում եմ իրավաբանական։ Ահա հայտարարությունը, ես էլ իմեջի վրա պարզաբանել եմ, բարերը փոխում եք իմաստը, լրիվ այլ իմաստ է ստացվում։ Տեսեք, լեգիտիմ մեր քաղաքական ուժը, կարա ասի քաղաքական ուժը լեգիտիմ ա, լեգիտիմ ասելով կամ ընտրությունը լեգալ ա, դա տարբեր բովանդակային իմաստ ունեցող նախադասություններ են։ Հիմա լեգալ ա թե լեգիտիմ։ Ինչ ասել եք, չէ լեգիտիմ ա։ Այդ մո Մարուկյան ազատության ռադիոկանալը։ Ես կարող եմ բացատրեմ լեգիտիմ բարի եւ լեգալ բարի տարբերությունը։ Ահա ես մենակ չեմ հասկանում, որ դուք ներկայացնում եք հասարակական կազմակերպություններ, որոնք քաղաքականությամբ չպետք է մանան, բայց թիրախավորել եք ելքը։ Այդ հարցին պատասխանեք։ Մենք հարց ենք տալիս։ Որ հարց եք տալիս։ Լեգիտիմ չենք մենք նման։ Ես չեմ ասում, ես ասում եմ իրավաբանության մեջ, բացեք Wikipedia-ն, նայեք, չի գրված լեգիտիմ ընտրությունները, չէ, քաղաքական ուժի լեգիտիմությունը դա նշանակում է, իչ կամով է հասարակությունը վստահ տվյալ քաղաքական ուժի, նա ընտրությունից հետո էլ կարող է լեգիտիմությունը բարձրացնել։ Ես իրավական հարց չեմ բարձրացել, ես ասել եմ, որ դուք ասել եք լեգիտիմ ա ու ասել եք, որ ինչն է լեգիտիմ։ Ընտրությունները, ընտրությունները ասել եք լեգիտիմ ա ու ասել եք, որ քաղաքացին փողը վերցրել, գնացել ընտրել ա։ Ես կարակ ասեք, այս բարերս իրականության համապատասխանում են, այս միտքը արտահայտել ա ձեր քաղաքական ուժը, թե չէ։ Բարերը, բովանդակությունը, որ ներկայացնում եք, ես չեմ կարա տարածի ասեմ, ինչ են ասել բարացի, որտեվ այսօր պատրաստ չեմ, բայց միտքը, միտքը չի ասեք։ Ես կարամ Facebook-յան էջի վրա գրեմ, դուք ինչ-որ մի կոնտեքստից դուրս մի հատ հարցադրում եք, միտքը երբևէ չի եղել, որ օրինական ա եղել ընտրությունները, եթե ընտրել են նման բան, պարոն Մարոքյան, դե բարերը փոխում եք, պարոն Մարոքյանը լինելով իրավաբան նման նախադասություն չի կար ասի։ Ես մենակ ես եթերը նայել եմ, երբ որ ազատության մասին է խոսում, միտքը այլ է, ինչպես պարոն Փաշինյանը ասած, միտքն էլ այլ, պրոստը չէ, ուղակի չեմ կարող հասկանալ, ինչի հասարակական կազմակերպությունը, եւ դուք
Չեք քննադատում ՀՀԿ-ին, չեք քննադատում մյուսին, միայն քննադատությունը ուղղված է երկու դեպքում։ Դուք ՀՀԿ-ի եք դարձել, որովհետև քննադատում են ձեզ, ոչ թե դուք եք ՀՀԿ-ը դարձել։ Այդ դրա պատճառն է, մենք այսօր խոսում ենք ելքի այդ առաջարկության մասին, հետևաբար թեման դուք եք, մենք չենք կարող ասենք այստեղ կենտրոնանալ ՀՀԿ-ի գործողությունների վրա, որովհետև թեմատիկ չի ուղղակի։ Մյուս անգամ կանդրադառնանք ՀՀԿ-ի, մյուս անգամ երկրի ծրանի եւ այդպես, այսինքն թեմատիկը։ Ես անգամվա մասին չեմ ասում, կներեք, բայց ես անգամվա չի ասում։ Ես ասում եմ ընդհանրապես եւ սոցիալական ցանցերում եւ ընդհանրապես ՀՀԿ-ների դիրքորոշումը։ Ես ներկայացրեցի այս անգամվա վերաբերյալ ձեր ասած նախադասության վերաբերել բարի իրավական վերլուծությունը, խնդրեցի ասել, թե որտեղ է տեղավորվում օբյեկտիվ կողմի չափանիշը, որ դուք ասում եք նման բան տեղի ունեցել է, եւ չլսեցի մի հատ նախադասություն դալիճում, այ մամուլ ասեց ավարտվեց, չլսեցի մի նախադասություն այս 4 կետից, որնա տեղադրում։ Իսկ երբ որ ասում եք, մենք այս բառը կարանք ասենք, բայց իրավականորեն չեն կարա հիմնավորենք, կներեք, չեմ ընդունում։ Ու ասում եք հետո, չէ, տարբեր սխալ են կատարել, ինտրակաշարքա։ Հա, ես ասում եմ ինտրակաշարքի համար իստ կետերը պետք լինի, դուք ասում եք, չէ, մեկ այն ինտրակաշարքը։ Շնորհակալություն, այսքանով ավարտենք քննարկումը, բավականին բուրը քննարկում էր։ Խոսքը վերաբերվում էր ելք դաշինքի կողմից 15,000 դրամներ սոցիալական աջակցություն դրամադրելու նախաձեռնությանը, եւ բանախոսներն էին ելք դաշինքից Նիկոլայ Բաղդասարյանը եւ քաղաքագետ Արմեն Գրիգորյանը։ Այսքանը կհանդիպենք։